Սահմանադրական դատարանը voraqapes barelavvel e, bats datavornerits 2-s an harirkerpov khagakakanatsvatsen. Pastaban. 4-ordne anntmech sahmanadrakan dataranar aysor sharunakets hunisi 20-i artahert cntrutyunneri artyunkeri vicharkman hartsov Hayastan pativunem dashinkneri, zarthonk yev hayots hayrenik kusaktsyunneri dimumi khnnut'una. SD-yum entatsogh gortzntatsi veraberial zerutselen kiravabanakan gitutyunneri teknats'u Pastaban Grigor Minasyani het. Պարոն Մինասյան, արդեն 4-րդ օրն է Շահմանադրական դատարանում շարունակվում է ընտրությունների արդյունքների վիճարկման գործով նիստը։ Աննախադեպ մեծ ծավալի նյութեր են ուսումնասիրվում, երբեմն ինքև ուշ երկու աշխատում է դատարանը։ Հաշվի առնելով որ բարձր դատարանի նորացված եւ ամբողջական կազմի աշխատանքին հարապարակավ հետեւելու հնարավորությունը ստեղծվել, խնդրում եմ Ձեր կարծիքն ասել այդ մասին։ Շատ դրական է որ համանդրական տվյալбаարությունը մեր հանրության համար թափանցիկ է, ու առավել դրական է որ այդ տվյալбаարությունը առաջացրել է հանրության որոշ հատվի հետաքրքրությունը, ցավալի է միայն որ այս ամենի արդյունքում հանրությունը տեսնում է առանձին տվաժորների կողմից այնպիսի տեղեր դժᱥեւորումներ, որ կարող է խարխլվել ՍԴ առանցայնել խախուտ հեղինակությունը։ Եթե հետևում եք նիստերին հավանաբար կփաստեք, որ երբեմն երբեմն որոշ դատավորներ հանդես են գալիս այնպիսի միջնորդություններով ու հարցադրումներով, որ տպավորությունը ստեղծվում թե լսում ենք կողմերից որևէ մեկին ըստ ձեզ կարելի ասել, որ սա դեն շարունակում է լինել քաղաքականացված, հենց դրա մասին էի խոսում։ Երկու դատավորներ կարծես մոռացել են, որ իրենք այլևս քաղաքական ղործիչներ չեն, ու կողմերից ոչ մեկին չեն ներկայացնում։ Նիստին մի զավեշտալի դեպք եղավ, երբ այդ երկու դատավորներից մեկը դիմումատույի ներկայացուցիչ Դավիթ Հարությունյանի փոխարեն ինքը սկսեց պատասխանել ՔՊ ներկայացուցիչ Ռուստամ Բադասյանի հարցին, որը վերաբերում էր 2018 թվականի Սերժ Սարգսյանի հրաժարականի իրավական ձևակերպումներին։ Շատ ավելի կոնկրետ ձեր հարցին պատասխանելով կարելի ասել, որ ՍԴ-ն בורակապես overlineլավել է, բայց առնվազն երկու դատավոր անհարհի դերពով քաղաքականացված են անուններ կնշեք ուm նկատի ունեք եթե հետևել եք նիստին վստահաբար տեսած կլինեք որ Ռուստամ Բադասյանի հարցին պատասխանում էր Հրայե Թովմասյանը իսկ երկրորդը Արևիկ Պետրոսյանին նկատի ունեք այո ի՞նչ կարծիք ունեք ներկայացված դիմումների բովանդակության մասին մասնագետների կողմից կարծիքներ են հնչում որ դրանք հիմնված են ընդհանրությունների եւ մտահոգությունների վրա համամիտ եք Արդեն 4-րդ օրն է բոլորս լսում ենք ավելի շատ միտինգային հայտարարություններ, քան իրավաբանական փաստաեր։ Մենք որոշ դիմումատուներից լսում ենք դավաճության տեսություններ, բայց չենք կարողանում գտնել get 1 տرامաճանական կապ։ Անվերջ խորդող մեղադրանքների ու անարդար լինելու մասին դիմոմատուները չեն կարողացել նույնիսկ ընտրական հանձնաժողովներին եւ վարչական դատարաններ կերկայցնել որևէ բողոք, որով հետեւ այդ պարագայում պիտի կոնկրետ փաստեր նշեին, իսկ ՍԴ-յում կարելի է գալ եւ քաղաքական ելույթներ ունենալ, խոսել հասարակության հոգեբանության մասին կամ էլ ըմբռնել, որ եթե վարչապետը անվտանգության աշխատագիտների հետ է շրջել, դրանով կեղծվել են դրությունների արդյունքները, ահա այսպեսի իրավաբանությունից հեռու վիճակ է այժմ ցдэյում գործով որպես պատասխանող ներգրավված քհ նախագահը երեք կարծիք է հայտնել որ ներգրավված բոլոր դիմումներն էլ պետք է merjվեն անզամ դուք ինչ սпасելիկ ունեք այս գործով հնարավոր համարում եք հակառակը այսինքն ներկայացված դիմումների բավարարումը Եթե աշխարհի բոլոր գործընկեր գերտերությունները, բոլոր օբյեկտիվ միջազգային եւ տեղական դիտորդները այս ընտրությունները ճանաչում են բացարձակ լեգիտիմ, ապա ինչpes կարելի է ՍԴ որոշումից այլ բան սպասել։ Եթե հանրությունն ընդհանրապես չի ընդվզում այդ utcnow-ից հետո, նույնիսկ հազար մարդ ցույցի դուրս չի գալիս, ապա ինչpes կարող է արդար դատարանը համարել, որ ընտրությունները չեն արտահայտել հանրության կամքը։ Ես համոզված եմ, որ դիմումները կmerժվեն։ Պարոն Մինասյան, Շահմանադրական դատարանի այս կամային որոշումը կփարատի դիմումատերերի մտահոգությունները, թե մերժման դեպքում նրանք կշարունակեն ըմբդել որ ընդդրությունները արդար չեն եղել։ Հուսով եմ դիմումատուներից ամենավողճամիտները նույնպես ուրախանան, երբ ավարտվի։ Հենց իրենց համար ոչ նպաստավոր էս դատավարությունը, խորհրդարան անցած ուժերը կարող են արդեն հագիստ ըմբդել, որ արեցին ամեն հնարավորը, որ վերցնեն մանդատներն ու ավելի հանրոք ուդ գործանեն ԱԺ-ում։ Նույնիսկ խորհրդարան անցած ուժերը պիտի որ ուրախանա ՍԴ-ի կողմից իրաց Չէ, որ իրենք են մեր երկիրը սիրող մարդիկ են եւ չեն ուզենա երկիրը տանել դեպի քաոս, քանի որ օրինական ընջությունները չարգելելով կամ արձյունքը փոխելով ՍԴ-ն առաջացնի լուրջ անդրանդվզում, ինչը հայտարարիք բացասական ազդեցություն կունենա թե՛ երկրի տնտեսության եւ թե նաեւ մեր պաշտպանունակության վրա, հուսով են ողջամտությունը կհartifactId ՍԴ-յում։ Չհասկացա, անանուն աղբյուրը ես եմ, թե Արթուր Սաքունցը, Իոնիսյանն անդրադարձել է Դաշինքի ներկայացուցիչի հայտարարությանը։ Իրազեկ քաղաքացիների միավորում ՀԿ-ի համակարգող Դանիել Իոնիսյանը Facebook-յան գրառմամբ անդրադարձել է այն հանգամանքին, որ ճարմարադրական դատարանում Հայաստան Դաշնքի ներկայացուցիչը པարբերաբար կրկնել է Դաշնքի աջակմամորի տեխնացու Արմեն Չարչանին ձերբակալել են անանուն աղբյուրի հրապարակման հիման վրա: նա մանրամասնել է թե ինչպես է զայնագրությունը եւ գրությունը հասել քրյական ոստիկանության պետին հայաստան դաշինքի ներկայացուցիչը սդ-ը ուն པարբերաբար կրկնում է որ արմեն ջարչանին ձերփակալել են անանուն աղբյուրի հրապարակման հիման վրա դա սուտ է հունիսի 18-ին ջարչանի ժողովի զայնագրությունը մեរ աղբյուրից ստացել են ժամը 13:57 Ժամը 14, 14:14-ին ես այդ զանագրություններն ուղարկել եմ քրեական ոստիկանության գլխավոր վարչություն եւ զանգելասել եմ, թե երբ եւ որտեղ է այն կատարվել։ Ժամը 14:40-ին նոր այդ զանագրությունը հայտնվեց համացանցում՝ Բաղրամյան 26 Telegram ալիքում։ Երևի սա է անանուն աղբյուրը։ Ժամը 15:20 այդ ձայնագրությունը բոլոր մանրամասներով հրապարակվեց fip.com փաստերի ստուգման հարթակում իսկ ժամը 15:45 Արթուր Սակունցի ստորագրությամբ գրությունը ուղարկվեց Քրյական Ոստիկանության պետին հիմա չհասկացա անանուն աղբյուրը ես եմ թե Արթուր Սակունցը գրառել է Իոնիսյանը ահա եւ Արթուր Սակունցի գրությունը ներկայացնում եմ storev Հельսինգի և Կարակալաչիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակ Հայաստանի Հանրապետության Ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչության պետ Վարդան Վարդանյանին Հարգելի պարոն Վարդանյան, հայտնում եմ ձեզ այն մասին, որ 2021 թվականի հունիսի 18-ին ժամը 14:00-ի սահմաններում անկախ դիտորդ հասարակական ծաշինքը ստացել է աուդիո ձայնագրություն, որում հաтуք լսվում է, թե ինչպես է Իզմիրիա բժշկական կենտրոնի գործադի տնորեն Հայաստան դաշինքի համամասնական ցուցակով падգամավորի Թեկնածու Արմեն Չարչյանը աշխատողների հետ հանդիպման ժաման ժամանակ հստակ պարտադրում ընդհանականերին մասնակցել հունիսի 20-ին կայանալիք ազգային ժողովի ընտրություններին։ Ձայնագրությունը կատարվել է 2021 թվականի հունիսի 18-ին ժամը 9:00-ից 10:00-ի սահմաններում։ Խնդրում եմ Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը համապատասխան իրականացնել անհրաժեշտ գործողություններ Հանցագործության նախաքանխման եւ բացահայտման համար։ Ստորև ներկայացվում է աուդիոձայնագրության հղումը հարգանքներով กազմակերպության նախագահ Արթուր Սակունց շանտեղ դնել չկա, պիտի կզցնես դրանց հազարի վրա։ Ու ձեր այդ համանadrական թափթփուկ դատարանները, այդ ահնի ավեր համակալթները, այդ թալանա հիմնադրակ, հիմնադրամները, հիմնադրամ թալանողները, այդ բոլորը հոդը ցենց հնդելու։ Ինչ համանadrական դատարան, ժողովուրդ ջան, ինչի՞ մասինա խոսքը։ Ո՞նց կարելի է գործի համանadrական դատարան։ Ո՞նց կարելի է այդ տեսակ պետությունը կեղեքած, թալանած, հայ մորը սթխոր բայղուշ սարքած նախքին իշխանություն, իշխանության շվակի տակ ապրած փալասները կրկին ու կրկին գանիշանությամբ չկա նման բան, մորացեք դա, մորացեք, այսօր գյուղերում, գյուղապետարաններում լկտի վիճակա տիրում, գետը, գետը Հասաք գետը հոսում է, լցվում է Թուրքիայի գետը։ Բայց հասարակության մեջ անժառանգ մնացած այս հող ու ջրի համար կռիվ տված, սերումդի վրեն ջուրը գرام-գرام եմ վաճառում։ Չեք վճարի, չեք ջրի, կվճարեք կջրեք։ Չեք վճարի, դավայ, փող լցվի Թուրքիայի հողը։ Անժո ջան, այ այդ տեսակ পোরնիկի վաստակ ես ուայտ տեսակ պուտանկի վաստակներին էլ պաշտпан ենես ու նրանք էլ քեզ են պաշտпан են պաշտпанել են որպես սավան իր հաստակը քես parz ասեմ փողոցային դու չկաս այդքան այդ համակարգում որ գործես այդ ձևի ես, ես ձեզ parz ասեմ իմ լսարան ես հեսա այդ անժոյի նկարը այդ լրփի այդ գցելուեմ իմ իջը գցելուեմ ու բարից բունի մաստով ձեր բոլորին ասում եմ ես Ձանթը մեմ ու պահանջում են։ Եթե դրան նկարի տակ թեկուզ մի հետ տալու նշան չդնեք, բոլորին չորնի եմ գցելու։ Բոլորին։ Ես պետք է սովորացնեմ բոլորին, իմ լսարանի մορկուր, հորկուր, քուրի գապեր համախմբածության ստադիա գողություն ունի, ու այդ ստադիայի հիմն առ վրա աշխատելու տակ գողություն ունի։ Մարդկանց բնաժնջում ենք, արմատախիլ ենք անում։ Իրանց հեղնանքով վերաբերմունքի պատասխաններ են տալիս դեպի այն հասարակությանն, են վիրավորում, որ տանջվել են, տարապել են ու սկհավոր են դարձել ու երախոք կարոտ են դարձել։ Այդ է մարկանց վիրավորողներին վիրավորում են նույն ձևի ու ու. Զաբլակիրովկա են կանում, համակարքից դուրս անում, են կանում այն ձևի, որ բացարձակապես, բացարձակապես Եթեր ասված բառից կարոտմնա, եթեր ասված բառից կարոտմնա ու բացարձակ չի մնա ինչը նշանակում, եթեր դուրս գալը, դրանից ինքնաբերս այդ համակարգը պետքա ջարդվի հենց, ձեղի, հենց ձեղի. այդ ձևը, հենց այդ ձևը։ Միապես զովացի շարդանից ձուխում ենք։ հազար փարք մեր տղերքին ուրեմն այս դհամա կարքը պետքա մակրվի ժողովուրդ պետքա հասկանանք պետքա դառնանք զգոն ուշադիջ ուկայում ուրեմն ջնջում ենք ամենա վերջի ձևով նկարը երբոր կհայտնվի իմ էջում անում են խայտարակ անժոնովա որ մեզ դիրավորի Անժոնը, Անժոն մարքին անժոն, քաղաքական դաշտում հաջողությամբ տրապկա ա եղել։ Որով? Միջանցկի պարավոներն են սրբեն, հետո գործող իշխանության սեղանը։ Ու դրա համար հենց այդ համակարգի դրա են աշխատելու։ Պասում էն էլի։ Լկտի վիճակա տիրում, ինքը չունի այդ իրավունքը։ Ինքը բացարձակապես չունի Այդ բռնատիրական խոսելա voչը, ուր են Ձեր մնացած երևույթները, ձեր այրյաննան, ձեր news news քոչարյանական վարսած պրաստիտուտկեքը, որ հասարակությանը վիրավորում են ու են, չկա՞ք մաքրվել եք տեսադաշտից։ Դա պէտք է մաքրվեիք։ Դա ինչ պետք է անենք։ Հենց հենց այդ ուժով պետք է մաքրվեիք այս տեսադաշտից։ Մեր ուժով, մեր ուժով Պետք է մաքրվեք։ Պետք է մաքրվեք բարրից բունի մաստով։ Բարրից բունի մաստով եմ, ագրվեք, էիք, ասում եմ, պետք է մաքրվեք։ Դուք չունեք դրա իրավունքը։ Դուք սպառնում եք, դուք ասում եք, սա Քոչարյանը դա տեսեք ձեզ ինչ ենք։ Դուք մեզ ոչ մի բան չեք կարենալ անել։ Դուք անգրագիտության մարմնավորումն եք։ Սամանադրական դատարանի դատու դատաստաններ կկայան أشուտով ինչ համանadrական դাদারան հին թալանչիների կայանատեղի երկիրը ստրկատիրական պայմաններում հասունացած հասուն տարիքում թերի կրթություն ստացած տականքներ եք դուք հասուն տարիքում թերի կրթություն ստացած ձեր կրթության մեջ գործել գոյատևել գոյությունա ունեցել ընդամենը մի տար ու մի բառ թալան ուրիշ Բաչար zagapes ոչ մի բար ոչ մի տար ձեր գիտելիքի մեջ չկա թալան եւ վերջ թալան բարից բուն իմաստով թալան չկա նման համակարգ ոչ մի բավական սիրտըս կանգնում է պետք է ասեմ որ սիրտը սովանա մոտ մի շափատա եթեր դուրս չմեկե չկա նման բան մակրվելա մակրվելա դադակամ համակարգը կարխավորվելու է լրիվ չի մակրվել հեսա կմակրվի ոստիկանական այդ շքերթը որ կազմակերպել են այդ շքախումբը որ ծառայություն է մատուցում դրանից առաջ պիտի խոնարվես որ դեռ դա ծառայություն չի համարվում դա մեծ շատ մեծ հարգանքի ուք է համարվում ասեմ ձեզ բարրից բունի mashtով մեծ հարգանքի турք որովհետև որովհետև այդի ու միջակում են մարտի ես ինքս ժողովուրդ ջան պրոսյան գյուղի զովասնենի պուրպուլագի մոտ զգացի որ վադեմ գերեզմանատնից դուս գալուց ի՞չ է մեքենայից